Երբ որ ասում ես քաղցրից չեմ կարող հրաժարվեմ, դա երեք խնդիր է իր մեջ պարունակում, հիմա ես դրա մասին կխոսեմ։ Բաժանորդագրվիր իմ էջին, դիր պլյուս, բաժնեկցի ընկերներիդ հետ եւ ես քեզ կհրավիրեմ անվճար խորհրդատվության։ Եւ դու կհասկանաս քո օրգանիզմին ընդհանուր առմամբ ինչա անհրաժեշտ։ Երբ որ դու քաղցրից չես կարող հրաժարվես, նշանակում է կամ դու ջուր չես խմում, կամ սպիտակուցի դեֆիցիտ կա օրգանիզմում, կամ երկուսը միասին։ Այս սա թույլ չի տալի, որ դու քաղցրից հրաժարվես։ Երբ որ մենք սկսում ենք ջուր խմել, մենք տեսնում ենք, որ քաղցրը աննկատ հեռանում է մեր կյանքից։ Երբ որ մենք սկսում ենք սպիտակուցներ ճիշտ քանակի օգտագործել, տեսնում ենք, որ քաղցրը գալիս է բալանսի։ Իսկ ով ասել, որ մենք քաղցր չենք ուտելու, ուտելու ենք միանշանակ, որ օրգանիզմին նաև անհրաժեշտ է գլյուկոզա։ Ինձ օգնում է այս կոկտեյլը։ Հիմա ես 12 հատ արդեն փաթեթավորել եմ եւ պետք է ուղարկեմ իմ հաճախորդին, որովհետեւ 12 հոգի որոշում է կայացրել սնվի այս կոկտեյլով որպես առավոտյան նախաճաշ։ Ինքը նուրբ շոկոլադի համ ունի, շատ համով է եւ ինքը համարվում է իմ առավոտյան բալանսավորված նախաճաշը։ Ինչ կա իր մեջ։ 27 տեսակի հանքանյութ, 27 տեսակի հանքանյութ եւ վիտամին, 114 տեսակի սննդային արժեքներ, կարգավորում է իմ նյութափոխանակությունը, կարգավորում է մարսողությունը, տալիս է ինձ հագեցվածություն եւ ընդամենը 100 կիլոկալորիա է։ Եվ սրանից հետո ես ամբողջ օրը կարողանում եմ իմ ախորժակը կարգավորել։ Ինչու՞, որովհետև երբ որ մենք արթնանում ենք ու առավոտյան մենք սուրճ ենք խմում, մենք երբեք չենք կարող ախորժակ կարգավորել, որովհետև մենք դրանից հետո էլ ենք սուրճ ուզում, որպեսզի նորից տոնուս բարձրանա, էլ ինչ որ մի ուտելու բան ենք ուզում, էլի ուտելու, ուտելու, ուտելու։ Ու գնալով դուք նկատել եք, որ պորցիաները ուտելիքի մեծանում է, երբ որ առավոտը մենք սկսում ենք սուրճով, որովհետև մեր այս միտքը անդադ ասում է, հələ կեր գոնե այնտեղից կարող եմ վիտամիններ վերցնեմ, որպեսզի ես քեզ տամ էներգիայի տեսքով եւ դու առավոտյան հոգնած չարթնանաս։ Իսկ մենք այնքան ժամանակ ա եղել, որ մենք բոլորս հոգնած ենք արթնանում։ Այդ խոսում է նրանից, որ մենք վատ սնունդ ենք օգտագործում։ Այ այս կոկտեյլը ինքը անցնում է 10 կլինիկական հետազոտություն աշխարհի լավագույն կլինիկաներում։ Անկախ նրանից դու հիմա ինչ կասես, իրա որակը դրանից չի փոխվում, ինքը լավագույնն է։ Որովհետև տեսեք, իրա վրա նշանն էլ կա, Հայաստանում էլ է ինքը համարվել լավագույնը։ Ես կարամ մոտեցնեմ, կարդաք իրան։ The Leaders կազմակերպության կողմից բան ինքը համարվում է լավագույն բալանսավորված նախաճաշը։ Նորից եմ ասում, որակը չի փոխվում որևէ մեկի կարծիքից ելնելով։ Դրա համար այն մարդիկ, ովքեր որ խելացի են, ովքեր որ ընտրել են այս կոկտեյլը, իրանք տարբերությունը զգում են հենց առաջի օրվանից, որ իրանց մոտ կարգավորվում է ախորժակը, կարգավորվում է նյութափոխանակությունը, գազեր չի առաջանում, ուտելիքից վքնածություն չի առաջանում։ Սա իմ ընտրությունն է եւ սա կարա դառնա նաեւ քո ընտրությունը։ Ես չեմ համոզում որևէ մեկին, ես ուղղակի ասում եմ սա իրանից ինչ է ներկայացնում։ Մնացած որոշողը դու ես։ Իսկ եթե պլյուս դնես, ես քեզ անպայման կկանչեմ խորհրդատվության։ Առողջ եղի։